Ասկայան վիճակագրական ծառայությունը հ հրապարակել է գների ինդեքսը Հայաստանում եւ ողջել է, որ օգոստոսին հուլիսի համեմատ ապրանքա մթերքը թանկացել է 0.1 տասնորթական տոկոսով։ Հայ տնտեսագետները կարծում են, որ ազատական շուկայի դեպքում գների աճանացման հավանականությունն ավելի մեծ կլիներ։ Տնտեսագետ Վիլեն Խաչատրյանի խոսքով Հայաստանի շուկան համաշխարհային գների հետ կապ չունի, բայց չի բացառվում, որ հնարավոր է Հայաստանը ապրանքի աճանացում լինի առաջիկա ամսում։ Եվ բրաշական տնտեսական միության տարածքում հնարավոր միասնական արժույթ ստեղծելու հարցում ԵՏՄ անդամ պետությունները տարբեր հետաքրքրություններ ունեն։ ասել է ռուսական ալֆա բանկի գլխավոր տնտեսագետ Նատալիա Օրլովան նշելով որ ռուսական տնտեսական դաշտում է հարցը բանավեճի առարկա չէ։ Հարցին ստեղծվելու նոր արժույթը ենթervելու է անդամ պետությունների Ռուսաստանի, Բելարուսի, Ղազախստանի, Հայաստանի արտաժույթներից մեկը Օրլովան պատասխանել է. եթե ստեղծվի նոր արժույթ, ապա ինքունենա համանապակ կիրառություն կօգտագործվի միայն միջ տներ ժամանակ։ Կա նաև տարբերակ ընդհանցի գործակցները կատարել անթամ երկրների արժույթներից մեկով։ Հավանաբար ամենավողճամի տարբերակը կլինի ռուսական ռումլու ընդրուծությունը։ Քանի որ այս միությունը գործում է Ռուսաստանի նախաձեռնությամբ, տնտեսագետները շեշտել են, որ Ռուսաստանի ռուբլին միասնական արժույթ ընտրելը կտա կայունություն, իսկ Բելառուսի եւ Ղազախստանի դեպքում չլուծված խնդիրներ կան։ Խնդիրն այն է, որ Ղազախստանը օրինակ գործակցության սլաքներն ուղղել է դեպի Չինաստան, իսկ Ռուսաստանը փորձում է պահել համ Կիրառումը միության տարածքում Ղազախստանի համար կարող է հետաքրքիր չլինել։ Յուրաքանչյուր պետություն ունի իր геополиտիկ հետաքրքրությունը, որը ԵՏՄ-ն կարող է չհամապննել։ Տնտեսագետն է նշել է նաև, որ եթե միության տարածքում կիրառվի միասնական արժույթ, այն կհեշտացնի պետությունների առևտրաշορժանառությունը եւ երկրները կտընտեսեն փող արժույթի փոխարկման հաշվին։ Օգոստոսին բիզնեսին եւ քաղաքացիներին տ්‍රամադրած վարկերի ծավալը անցած տարվա նույն ժամանակահատվածի համեմատ նվազել է ավելի քան 10%։ Տնտեսագետները նշել են, որ ծավալի անկումը բացահայտական աստեցություն ունenum տնտեսության վրա։ Ընդ որում երկարադեպ ժամանակահատվածի համար այսօր 1 դոլարը արժեցել է 483 դրամ, եվրոն 542 դրամ, իսկ ռուբլին 7.35 դրամ։ Արամ Արարատյան էպիկենտրոն։